Ողջունում եմ դպրոցականներին, հարգանքներս։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեկ այլ ելույթ էի պատրաստել, բայց հայտնի հանգամանքներով պայմանավորված ստիպված եմ անդրադառնալ երեկվա Սարիկի ելույթին։ Ուրեմն, նախկին հանրապետական, այնուհետև Լուսավոր Հայաստան կուսակցությունով պատգամավոր դարձած, հիմա Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ժամանակավոր պաշտոնակատարը որոշել է, որ այլևս Գյումրի քաղաք այցելելու իրավունք պետք է ունենան միայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամատոմս ունեցող մարդիկ։ Երեկ, ուրեմն, իր հարցազրույցում անդրադառնալով ինձ, ուրեմն, հետևյալ աշխարհացունց միտքն է արտահայտում, որ ինչ գործ ունի Գառնիկը Գյումրիում։ Ու հա, դաշնակցական Գառնիկը Գյումրիում։ Ուրեմն, այդ նույն օրը, որը որ ես Գյումրիում էի, պատիվ ունեի սրբազան պայքարի շրջանակներում այցելել Գյումրի, այդ օրը մեր Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները ընտրարշավ էին անցկացնում այդտեղ եւ տարբեր խմբերով, ուրեմն այնտեղ, որտեղ որ մենք գտնվում էին, այդտեղ գալիս էին եւ ուրեմն երեք անգամ այդտեղ հայտնվելուց հետո, նաև եթե հիշողությունս չի դավաճանում, Քաղաքացիական պայմանագրի պատգամավորները ինձ տեսել են այդտեղ եւ իմ վարքագիծն էլ են տեսել այդտեղ։ Ուրեմն արցախցիների հանդեպ ատելության քարոզելուց, հանրությունը պառակտելուց հետո հիմա էլ անցել են գյումրեցի, ոչ գյումրեցի բաժանմանը։ Այդ դեպքում Արարատի մարզի թոռնիկը, որը հայտնի դարձավ Ավետիք Չալաբյանի գործով, ինչ գործ ունի Գյումրիում։ Ինչ գործ ունեն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները, անդամները Գյումրիում։ Մեր հայրենակիցներին հիշեցնեմ, որ վերջինս Ագրարային համալսարանի ուսանողական խորհրդի նախագահն էր, մշտապես ճամարտակում է, թե ուսանողները պետք է զերծ մնան քաղաքական պրոցեսների ներգրավումից, իսկ ներկայումս ձևակերպել է որպես ուրեմն հայցորդ։ Իր մատուցած ծառայությունների համաձայն նաև կստանա գիտական կոչում։ Ուրեմն այսքան վատ իրավիճակում ենք հայտնվել, որ պատգամավորներ, ավագանիներ, վարչական ռեսուրսի օգտագործումը համարում եք նորմալ երևույթ։ Սարիկը ուրեմն երեկ շատ սենց խոսում էր Կիրանցում տեղի ունեցած իրադարձություններից եւ հայտնում էր, որ Կիրանցում տեղի ունեցածը, ուրեմն իմ մասնակցության մասին Կիրանցում տեղի ունեցածի, մոռանալով, որ հայրենահանձնման գործընթացին իմ ակտիվ մասնակցությունը եւ այն մարդկանց մասնակցությունը, որ եղել է այդ պրոցեսներին, դա միայն այդ մասնակիցներին պատիվ են բերում։ Շնորհակալություն։ Եվ ոչ մեկ, վերջացնեմ, եւ ոչ մեկ թող չհամարձակվի որոշում կայացնի, թե ով Գյումրի մտնի, ով չմտնի։